Մինյատյուրին դա իմ ուշակույթի տանն այսօր անցկացվեց ավանդական դարձած հայկական տոնածիսական ուտեստերի ցուցահանդես փառատոնը, մասնակիցները ներկացեցին հայկական, վրացական ու նաև ռուսական տոների ուտեստերի ժամանակ սեղաններին դրվող տարբեր ազգային կերակրատեսակներ։ Հայկական, վրացական և ռուսական ազգային խոհանոցի համաշրջանային երկրորդ փառատոնը։ Այս փառատոնը անցյալ տարի ծրագրվել է մունիցիպալ դեպի քաղաքապետարանի կողմից և ընդունվել շրջանային ավականու որոշմամբ։ Այնպես որ սա ավանդական միջոցառում է, որը ամեն տարի պիտի անցկացվի մեր շրջանում։ Մեր ազգագրությունը հազարավոր կողմեր ունի։ Այդ ազգագրությունը ընդգրկում է ոչ միայն մեր մշակույթը, այլ նաև կենցաղը, այլ նաև խոհանոցը, այն թե ինչպես ենք ապրում, ինչպես ենք սնվում, ինչպես է մեր կյանքի տարբեր բնագավառները, ու դրա համար էլ պահպանելու համար այն ազգային, այն պատմականը հայերիս մոտ, վրացիներիս մոտ, մեր ռուսների դուխավորների մոտ այս փառատոնը կօգնի, որ նրանք վերանեն իրենց լավագույն խոհանոցային նմուշները սկսած Ջոր մրգերից, Ալանից մինչև ամենատարածված մեր տարբեր ճաշատեսակները։ Հրավիրված կոլեկտիվների մեջ այս տարի մեծամասնություն են կազմում և բավական լավ են ներկայացել մեր հանրային դպրոցների կոլեկտիվները։ Կանխար ես շնորհակալություն եմ այդնում նրանց և այդ կոլեկտիվներին ասում, որ այո, ազգագրության պահապանը մեր կրթօջախներն են, մեր դպրոցներն են, որոնք այստեղ ներկայացնելով իրենց խոհանոցի լավագույն նմուշները, նաև կտեսնեն ազգագրական բարեր, երգեր, կմերձենան իրենց արմատներին և հնարավորություն կունենան զարգացնելու մեր կենցաղը, որպես լավագույն ավանդույթների կրողներ։ Թույլ տվեք քաղաքապետարանի ավականու մեր շրջանի ոչ ղեկավարության անունից ողջ ունել բոլորի մասնակցության համար և երկրորդ համաշրջանային մեր փառատոնը հայտարարել բացված։ Ազգային ուտեստների ցուցադրությանը ներկա էին նաև շրջանի ղեկավարները, մշակութային կյանքի ակտիվ ներկայացուցիչներ։ Ազգային կերակրատեսակներով պատրաստված իրենց սեղանները ներկայացրեցին քաղաքի երաժշտական դպրոցը, հանրային առողջապահության կենտրոնը, քաղաքի դպրոցներն ու գյուղերի մի քանի դպրոցներ։ Հայկական խոհանոցին իրենց մասնակցությունը ցուցաբերեցին նաև անհատներ, որոնք կարևորում են ազգային խոհանոցն ու վերջինիս կերակրատեսակների ներկայացումը հանրությանը։ Նախ շնորհակալություն մեր շրջանային ղեկավարությանը, որպեսզի այսպես հնարավորություն է ընձեռնել ներկայացնել մեզ մանգավաժներից։ Մանգավաժներս բացի լավ մանգավաժ լինելուց նաև տնային տնտեսուհիներ ենք և այսօր մենք ներկայացնում ենք Հերթիայի թիվ 2 միջնակարգ դպրոցը։ Այս միջոցառման համար նախապատրաստել ենք ազգային կերակրատեսակներ և հայկական և վրացական։ Խնդրում եմ, փորձեք, աշխատել ենք, ջանք ու եռան չենք տապել, որպեսզի լավագույնս հանդես գանք և ներկայանանք մեր պատրաստած ուտեստներով։ Thank you.
ჩვენ გახლავართ ნიროწმინდის მეოთხე საჯარო ქართული სკოლიდან. მონაწილეობას უკვე მეორედ ვღებულობთ ამ ზეინში. გამოვიტანეთ ქართული სამზარეულო, კერძოდ მეგრული სამზარეულო, ღომი, ნიციანი ხარჩო, ხაჯაპური, კუჭმაჭი და ნიციანი ხაბე. Ազգային ուտեստների ցուցադրությունն ուղեկցված գեղարվեստական մասով մշակույթի տանսաները երկու պարով ներկայացան։ Մենք ներկայացնենք #IT-ի մեկ Միտորոմ Սեփյանի անվան հանրային դպրոցը։ Երկրորդ տարին է, որ մասնակցում ենք նմամիջոցառման։ Անցյալ տարի մենք առաջին տեղը վերցրեցինք մեր ճաշատեսակներով։ Սա շատ գովելի միջոցառում է, որտեղ բնակչությունը մեր ձենում է ավելի մոլցնում երկու եղբայր ժողովուրդների, վրացների եւ հայերի։ Այս դեպքում արդեն խոհանոցին սա շատ նաև ունի դաստիարակչական նշանակություն մշակույթի տարածման առումով։ Ինչու՞ չէ, երբ որ ապրում ենք կողքի միևնույն երկրում, պետք է իրարից շատ բան սովորենք, շատ բան ենք սովորել, ունենք սովորել։ Շնորհավորում եմ բոլոր մասնակիցներին այս միջոցառման մասնակցելու համար եւ բոլորին եմ մաղթում եմ հաղթանալ։ Այդպես է ողջ աշխարհում մի Როგორც მოგეხსენება, დღეს მეორე ტარდება კერძების ფესტივალი. გასულ წელსაც მივიღეთ მონაწილეობა. წელს მე და ჩემმა მოსწავლეებმა გავაკეთეთ ელარჯი, რომლისთვისაც საჭიროა სულგუნი ყველი, მჭადის თქვილი და მჭადის ღერღილი. ასევე გავაკეთეთ გოზინაყი, ფელამუში, ხალი და ქათმის ჩახოხვილი. მე ვფიქრობ, რომ მე ძალიან კარგი გამოცდილება ქვეყანაცოდნეობის მიმართულებით. ჩვენ მოსწავლეები დაეუფლენ ქართული კერძების მომზადების წესებს და გავეცნეთ როგორც სომხურ, ქართულ და რუსულ კერძებს და მე ვფიქრობ ეს არის ძალიან კარგი შესაძლებლობა ინტეგრაციისთვის. Փառատոնի շրջանակներում բազմազգ Վրաստանի տարբեր ազգերի ներկայացուցիչները հնարավորություն կունենան ծանոթանալ միմյանց խոհանոցներին, համտեսել անգամ գրանցել իրենց հավանած ուտեստի բաղադրատոմսը։ Ռետերկադու գալուց վրայոների շիր, հապիտիլի սե ուչասնիկի ինադրակայց սե ուչասնիկ։ Հետի եդիս պետնի դրանացանալի Самое лучшее – смотреть равными глазами на всех. Мы сейчас награждаем, получаем почетные грамоты, мери и подарки, мери и сагреты. Сейчас я прошу, потом, кому я назову, подойдут и получают свои заслуженные награды. Значит, Сапатыр Сигель награждается. Ինոտմինի սամուտիկում սկոլա, նացյոնալում սամկարույի ուղիս, ես իպաշի ախտուրի մոնանդրի ուղիսը, որս ուզիկ։ Ներկաներն անցան սեղան առ սեղան համտեսեցին երեք ազգերի, հայերի, ռուսների ու վրացների ազգային կերակրատեսակները։ Շնորհակալություն հայտնելով այն անձանց, ովքեր չէին զլացել ազգային խոհանոցային արժեքները ներկայացնելու հարցում։